ստորագրելու համար։ Ինչպես են արձագանքում, ինչ-որ նոր նախապայմաններ են առաջ բերել, ի՞նչն է խանգարում։ Մենք շարունակում ենք աշխատել, որպեսզի խաղաղության պայմանագիրը ստորագրենք, որովհետև խաղաղության պայմանագրի տեքստը, ինչպես նշել եմ, այլևս վերջնականացված է և միակ անհրաժեշտությունը ստորագրելն է։ Իրենք, գիտեք, որ հրապարակային ներկայացնում են իրենց մոտեցումները և մենք էլ ունենք մեր մոտեցումները այդ հարցերի շուրջ։ Մենք պարբերաբար խոսում ենք դրանց մասին, կլինի Մինսկի խմբի լուծարման մասին, գիտեք, որ մենք պատրաստակամություն ունենք հայտնել խաղաղության պայմանագրի ստորագրման միևնույն օրը ստորագրել նաև Մինսկի խմբի լուծարման դիմումը, ինչպես նաև սահմանադրության մասով, գիտեք, Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը։ Խնդրեմ։ Կրակում են ադրբեջանցիները, ինչ դուք խոսում եք խաղաղության մասին, մայիսի 29-ին ժամը 1-ից 1:15-ի հատվածում կրակ է գնացել Խոզնավար բնակավարի ուղղությամբ, ինչ հետևանքով վնասվել է բնակելի տուն։ Սա է ձեր խաղաղության հիմնակարգը։ Ադրբեջանը ձեր խաղաղության տեքստերին կրակոցներով է պատասխանում։ Անկեղծ ասած, ինչի մասին խոսում եք, ես դեռ տեղյակ չեմ, մանրամասների մասին տեղյակ չեմ, չեմ առավոտվանը դեռևս առիթ չեմ ունեցել ծանոթանալու, բայց կրակոցների վերաբերյալ ՊՆ-ն հայտարարություն է տարածել և այդ մասով հավելյալ որևէ մեկնաբանություն չունեմ։ Պարոն Գրիգորյան, Չէ, ասում եմ, հայտարարության մասում մեկնաբանություն չունեմ, Պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել։ Իրավիճակի մասին, հա, խոսեմ, դուք խոսում եք, նկատի ունեմ իշխանությունը խաղաղության մասին, բայց ամեն անգամ խաղաղության արված հայտարարություններին պատասխան Ադրբեջանը կրակոցներով է պատասխանում։ Սա ինչպես եք մեկնաբանում։ Սահմանային միջադեպերի հետաքննության մասով էլ գիտեք, որ մենք Ադրբեջանին առաջարկել ենք, որպեսզի սահմանային միջադեպերի հետաքննության մեխանիզմ ստեղծենք, հետաքննենք տեղի ունեցող միջադեպերը։ Բայց տեսեք, հայկական Սպասեք, հերթականից, հերթով էլի։ Հայկական կողմը ինչ որ ձեր պատասխանում է, թե մենք պարզապես այդ կրակոցները վերցնողներն ենք և վերջ։ Հայկական կողմը, ինչպես նշեցի, և հրապարակային դրա մասին հայտարարելը արձագանք է, և նաև սահմանային միջադեպերի հետաքննության մեխանիզմ ենք մենք առաջարկել։ Ադրբեջանը չի ընդունում այդ առաջարկությունը։ Մենք շարունակում ենք Ադրբեջանի հետ քննարկել, որպեսզի հետաքննության մեխանիզմը ստեղծենք։ Պարոն Գրիգորյան, դուք պատերազմի վտանգ տեսնում եք, մենք այս հարցը հաճախ ենք տալիս, բայց վերջին շրջանում նաև մենք տեղեկություն ունենք, չեմ կարող շատ մանրամասնել ինչպես, որ ռուսական բարձրագույն իշխանության կողմից ուղիղ տեքստով հասկացվել է Հայաստանի իշխանություններին, որ պատրաստվեք պատերազմի, որովհետև պատերազմը անխուսափելի է։ Եթե Հայաստանը այս քաղաքականությունը շարունակի, ինչ որ Որ քաղաքականություն։ Ռուսաստանի հետ հարաբերությունները Այսինքն Հայաստան-Ռուսաստան հարաբերություններն ա պատճառը պատերազմը լինելու, հա՞։ Ճիշտ եմ հասկանում ձեր հարցի բնույթը։ Այսինքն Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների պատճառը հանդիսանալու պատերազմի։ Հակառուսականությունը մեկ, երկրորդ Ադրբեջանի հետ սխալ հարաբերությունները և քանի որ Ալիևը Ինչ առումով ա սխալ, ինչ առումով ա սխալ և նայեք, ասում եք ինֆորմացիա ունեք, ես չեմ լսել այդպիսի ինֆորմացիայի մասին, չգիտեմ ինչի մասին եք խոսում, չեմ կարող մեկնաբանել մի բան, որի մասին չեմ լսել, ու դուք ասում եք, չեք էլ կարող պարզաբանել։ Ռուսաստանը, եթե Ռուսաստանի Դաշնությունից այդպիսի ինֆորմացիա կա, երևի ճիշտ կլինի հրապարակային ասել դրա մասին։ Հյուպատոսարանը Կապանում ինչու չբացվեց, որովհետև Լավրովի այցի ժամանակ ենթադրվում է, որ պետք է նաև Ռուսաստանի հյուպատոսություն բացվի Կապանում, բայց Այդպիսի բան չէր ենթադրվում։ Հայտարարվել է։ Այդպիսի հայտարարվել է, որ հայտարարվել է, որ բացվելու, հայտարարվել է, որ բացվելու է, այդպիսի հայտարարություն չի եղել, որ բացվելու է։ Ինչպես չի եղել, արտգործնախարարի տեղակալի մակարդակով էլ է եղել, որ Ասվել է, որ Սերգեյ Լավրովի այցին բացվելու է, չէ, այդպիսի բան չի ասել, ամենայն հավանականությամբ ասվել է քննարկվելու է, և քննարկվել է, և քննարկվել է դա։ Ասեմ, որ դրանից ընդամենը մի քանի օր անց հայտարարվեց, որ Ֆրանսիան է հյուպատոսություն բացելու Գորիսում։ Որովհետև Ֆրանսիայի հետ այդպիսի պայմանավորվածություն է ձեռք բերել։ Իրանի հետ էլ է այդպիսի պայմանավորվածություն ձեռք բերել, ինչպես նշվել է, նախապես նշվել է, չէ, որ քննարկվել է, քննարկվել է այդ հարցը։ Պատերազմի ռիսկի մասով չասացիք, պարոն Գրիգորյան, դուք տեսնում եք Պատերազմի ռիսկի մասին դուք հղում եք կատարում Ռուսաստանի Դաշնությանը ձեր աղբյուրներին։ Անկախ հղումից, իհարկե։ Տեսնում եք ռիսկը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը հայտարարել է, որ պատերազմ չի լինել, խաղաղություն է լինելու տարածաշրջանում, եւ մենք շարունակելու ենք աշխատել, մենք շարունակել ենք աշխատել այդ ուղղությամբ։ Դա բավարար հիմք է, որ Ինչ էիք ասում։ Ռուբիոյի հայտարարությունը, հա, որ Ամերիկանը տեսնում է վտանգ հակամարտության սրման եւ փորձում են ինչ-որ քայլեր ձեռնարկել, նախորդ շաբաթ էր այդպիսի հայտարարություն։ Նայեք, ավելի ճիշտ կլինի պարոն Ռուբիոյի հայտարարությունը հենց ինքը մեկնաբանի, հա։ Կարծում եմ հնարավորություն կա, նախկինում մեր լրատվամիջոցները հնարավորություն են ունեցել պետդեպարտամենտից մեկնաբանություն ստանալ։ Այդ իրավիճակը, հա, երբ որ Ամերիկան է նման հայտարարություն անում, Ամերիկան ունի իրավիճակին իր գնահատականները, մենք ունենք իրավիճակի մեր գնահատականները, երբեմն կարող են այդ գնահատականները համընկնել, երբեմն կարող են Պարոն Գրիգորյան, չհամընկնել։ եւ վերջին հարցը, ինչ եք կարծում, որ փուլում ձեր իշխանությունը կընդունի, որ Ադրբեջանի հետ բանակցությունները ձախողվել են, փակուղում են եւ խաղաղության պայմանագիրը չի ստորագրվել, թե չէ հավերժ ասել, որ բանակցում ենք եւ պատերազմի վտանգով ժողովրդին սպառնալը որքանով է ճիշտ։ Ինչա, բայց այդ ձեր հարցի իմաստը չհասկացա, ինչա նշանակում, երբեք դուք ընդունել։ Ինչա նշանակում, երբեք մենք մեր խաղաղության օրակարգով չենք խաբել։ Մենք մեր խաղաղության օրակարգով չենք խաբել։ Դուք խաղաղություն ասելով ինչ եք հասկանում, ինչ եք ուզում, որ լինի։ Նայեք, միջադեպ եղել է, միջադեպի մասով մենք շարունակում ենք աշխատել, կշարունակենք աշխատել Ադրբեջանի հետ, բայց նաև ես ուզում եմ նշել, օրինակ, սահմանազատման գործընթացը։ Հիմա եթե միայն այդ կետի մասով եք նայում իրադարձությանը, նայեք սահմանազատման գործընթացին։ Սահմանազատման արդյունքում հիմա մենք ունենք 12.7 կիլոմետր սահմանազատված հատված, եւ նաև հավելյալ նաև սահմանային գիծ, որտեղ երկու կողմում էլ գտնվում են սահմանապահ զորքերը, եւ վերջին 5 տարվա ընթացքում որևէ միջադեպ չի եղել, կներեք, մեկ միջադեպ է եղել այն հատվածում, որտեղ սահմանապահ զորքերն են կանգնած, եւ մենք շարունակում ենք Ադրբեջանի հետ աշխատել, որպեսզի սահմանազատումը շարունակենք եւ հավելյալ այդպիսի սահմանազատված հատվածներ ունենանք, հավելյալ սահմանապահ զորքերի տեղակայում ունենանք, որպեսզի կայունություն ունենա։ Այսինքն, նայեք, կարող ենք նայել խաղաղությանը որպես իրադարձություն եւ մտածենք, որ այս մի կետն է լինելու, որից հետո խաղաղությունն է լինելու։ Կարող ենք մտածել խաղաղությունը որպես գործընթաց, խաղաղության կառուցում, եւ ես կարծում եմ խաղաղության կառուցման գործընթացի տրամաբանության մեջ մենք առաջընթաց ենք ունեցել։ Իհարկե մեր բոլոր խնդիրները չենք լուծել, մենք չենք կարող ասել, որ ամբողջովին խաղաղության օրակարգը իրագործված է, բայց համոզված կարող եմ ասել, որ մենք այս հարցում ունեցել ենք արդյունքներ, արդյունքներից մեկը նշվածն է եւ նաև ընդհանուր առմամբ այն միջավայրն է, որը տարածաշրջանում գոյություն ունի։ Սյունիքի հատվածում չէ, իրադարձության ուղղությամբ, հա։ Բայց նաև նշեցիք այդ սահմանազատված հատվածների վերաբերյալ, հենց հարցը դրան էր վերաբերում, որ եթե սահմանազատված է հատվածը, ապա պետք է ջանքեր գործադրել, որ մյուս հատվածներում էլ տեղի ունենան։ Հենց դա էլ փորձ, հա, հենց այդ կանգնած չի, կանգնած չի։ Որովհետև կոնկրետ այդ սահմանազատված հատվածներում կրակոցներ չկան, բայց ներքին Կարմիր աղբյուրում, Մովսես գյուղերում ևս կրակոցների ձայներ լսվում են։ Կանգնած չի սահմանազատման գործընթացը, փոխվարչապետերի մակարդակով աշխատանքային խմբերը եւ Հայաստանում եւ Ադրբեջանում միմյանց հետ կապի մեջ են եւ շարունակում են աշխատել, որպեսզի առաջ ընթանանք։ Վերջին պայմանավորվածությունը այն է, որ Հայաստան, Վրաստան, Ադրբեջան սահմանակետից մի քիչ այլ ներքև շարունակվելու է սահմանազատումը եւ փորձում են բանակցությունների միջոցով հասնեն լուծումների, որպեսզի շարունակվի սահմանազատման գործընթացը։ Այսինքն այդ ուղղությամբ մեծ ջանքեր է գործադրում։